Ավանդույթների պահպանում և փոխանցում, արդյունաբերական հզորությունների վերագործարկում, աշխատատեղերի ստեղծում, Գյումրի քաղաքի վերականգնումն ու զարգացումն ապահովող հեռանկարային ծրագրեր, աջակցություն գյուղին ու գյուղացուն, նպատակային բարեգործություն, արտագաղթը կանխելուն ուղղված քայլեր. Այսօր Սամվել Բալասանյանը թիվ 35 ընտրատարածքում առաջադրված պատգամավորության միակ թեկնածուն է, ինչը խոսում է այն մասին, որ գնահատվել է նրա տարիների վաստակը։ Շարքային պատգամավորից մինչև խորհրդարանի փոխնախագահի պատասխանատու պաշտոն ճանապարհը նրան չփոխեց, նա շարունակեց նույն սրտացավությամբ մոտենալ աղետի գոտում բնորոշ հարցերին։ Սամվել Բալասանյանի հեղինակած բոլոր օրենսդրական նախաձեռնությունների հիմքում ժողովրդի բարեկեցությունն է, նրա արժանապատիվ ապագան։ Աշխատել ու արարել հանուն ժողովրդի, հանուն քո ընտրողի, ստեղծել հզոր ու բարգավաճ Հայաստան։